Așun. Urec, ծաղկունք դուք փայլփլունք, ուր ձեր այդ երանուշ հոտով, ուր ձեր պճրանք ու փափկություն և ծոծ լցյալ շաղ մարգարտով. Ինչու հովիկ, անգութ հովիկ, ցուրտ համբույրներ կուտա ձեզի, մորցավ արդյոք յուր սեր գողտրիկ և յուր գգվանք փայփայելի, ուր թիթեռնի քոլաթևյան, ձեր բաժակին հյութոց կարոտ, որ գայր թերթից ձերոց գունյան տանել զբույր հեռու և մոտ. Ահ, ուր սոխակն իմ սիրակեզ, որ տերևոց նստածի շուկ, հալեր կարմրի գվարդինի տես և կողկողեր սրտամաշուկ. Չկա զեփյուր, չկա ծաղիկ, և ծաղկատարպ չկա թիթեռ, չկա սոխակ, ոչ վարդենիկ, լցյալ ցողով մարգարտահեռ. Սակայն կուսիկ մի կա փափուկ, բոլորանձեն շնչե գարուն, կուսիկ, որ դեռ թվի մանուկ, հրեշտակի թուղ վարս բոլորուն. Այլինչ պիտի ծաղկանց փունջեր, հորժամ նոր այտերն հայիս, այլինչ պիտին վարդից հոտեր, հորժամ նորամոտ գտնվիս. Ոհ, մի երթար դու տեսնելու, ճերմակ շուշան ընթե յուր ճյուղիկ, ինչպես նազի գլուխնաղու, երբ հով նիրեն տավող չունիկ. Տես թե կուսին փափուկ ուլան, վերա ինչպես կտատանի, հույլ հոպոպ պյոգ գեղածածան, չկնաղ գլխիկ յուր նազելի. Լուր կաց գիշերց սիրուն խոսնակ, լսե մեյմալ զյուր դայլայլիկ, լուր կաց լուսին, երբի դաշնակ երթևեք են մանու թատիկ. Ով հրաշագեղ կույս օրիորդ, իմ հայրենիս թե դու էիր, հայոց շիրմած արտասվահորդ, ուրենիներն թե տեսնեիր, և յուր վտակն ողբանվեր, ի սրփափայլ յուր հայելի, տայր օրորել այն քուպատկեր, որ հրեշտակած է տարփելի. Աննմանյակ աչերդ մեղույշ, նորաերկինք թե տեսնեին, ու մեկ նայած, նայած մանույշ, արձգեիր նորահողին, հայն ժամ սոխակ շիրմած հայոց, որ միշտ ողբահողմոց իմ ռունչ, գետ մի անգամ լրյալս կոց, քեզ ողջուներ ուրախ մրմունչ. Ուր էր թե զեփյուրի գլայի թափարիկ, ոսկեթել մազերուտ տայի համբուրիկ, ուր էր թե վարդ գոհարը լայի վարի վար, ընտրեի ինձ բազմոց կուրցքը դյունափայլ, ուր էր թե քանարի կլայի ես թրչնիկ, թրչիլ գալու շոյել դեմքդ գեղեցիկ, կամ երաս խուսափուկ, որ գայի մինակուկ, քունիդ մեջ խրովել քո սիրտդ փափուկ. Ինչ էրի ես քեզի, որ ցավոց այդպիսի և անբույժ հարվածոց ըլլամարժանի, հրեշտակ էր, թռավ, երազ էր, որ անցավ. Այդ քո սերդ փափուկ շուտով թորմեցավ. Ձերն Վաննա, մութ է գիշերս, ինչպես սիրտս ալ, և թուխ ալիկ մշտափրփուր, Վանացովուն ծիածավալ հարաչանոք լի են տխուր. Գոց են ամպով աստխունք և հույս, դեռ շատ հեռու է աշալույս. Ով նազուհի դուստր իմ մեհեք, շուշան և վարդ դաշտաց մերոց, եկու ու հորդ ծերուկ և հեք առաջնորդեի ձորն հայոց. Գոց են ամպով աստխունք և հույս, դեռ շատ հեռու է աշալույս. Քո սիրատարպ կտրիչ արտակ տխուր երկեց ոհ այս գիշեր, սերն էր երկոց յուր նպատակ, բայց թորքոմա ազաղեց նիշեր. Գոց են ամբով աստխունք և հույս, վեր շատ հեռու է աշալույս. Ոհ, ինչվան երբ հաճույք և սեր առանց սուքի պիտի չլան, այսպեսի քնարն յուր նա երկեր, ու արցունքով աչք մեր լցան. Գոց են ամպով աստխունք և հույս,
Dershat heruia arshaluis. O sen shirim amer nakhaharts, noch mi uni amen damban, yer potorik gorahangarts hetsen nanjogh vokvots pokhan, gotsen ampovastkhunk yev huis, dershat heruia arshaluis. Hinen tsaveres, hetsem yev yes jame ichnam igeresman. Iar tam vehiț haioț nites, vana kohak toh zis vohpan. Iev du mehek, kulasan huis, vo voch gna, ga arshaluis. Kai kajurti. Aparajut leran mekoh, hetsiali kaj giresman. Աչք մեր դերքինս և մեր դիվով հարդիշագերդ Ով դու որդիտ լերանց հովտած, ինչու այդպես սիրտ է ծաված, ուզես, որ մեծ փոթորգյալծով մատուցանեք հեզ մխիթար, կոհակաշարժ յուր լարերով երկյալի շունչ մրրկավար, Ով դու որդիտ լերանց հովտած, Ինչու այդպես սիրտ է ցաված Կուզես, որ քեզ ահեղաշուկ խնդակ կամարն աստեղ ցանթիվ Եվ բնություն պայծառ զարդուկ ժպտի ծաղկամբ և զեփյուրիվ Ով դու որդիդ լերանց հովտած Ինչու այդպես սիրտ է ցաված Կամ փապկագույն այլ սփոփունք Միթե կուզես մոր քաղցվենի Ի սիրուհու ու անուշ կգվանք Որ քու կսկիցդ փարատի Դեր ինչ կուզես, ող մի ծածկեր, կուզեմ վարոտ և գնդակներ. Մահ կաջվորդվույն, դուզով խնդրես, մայր իմանույր, եկ մի դողար, մոտեցիր հոս, անլացաչոգ դիտեզորդիտ և յուր վերքերն արյունահոս. Թրկաց մայրեր թողլան ու դուն, ուրախ լուրեր տարիզեիթուն։ Ինչպես երբեմն օրժանիս մեջ կակուղ ձերքով պայպայելով, մանկիկ մարմնույս հանգիստ տայիր, իպրև հրեշտակ նվակելով, զիս հանգչեց ուր իհող, և դուն ուրախ լուրեր տարիզեիթուն։ Նորեք որդ ույս կենաց նարև, ձեզի համար պայլի, հայեր, Այսպես, այն ժամ դու գերքեիր օրորոցիս նստյալ քովեր, անոնց համար շիջավ և դուն, ուրախ լուրեր տարիզեիթուն։ Կարմիր կայլակ ցայտին վերքես, սակայն մայրի, նայե չորզդին, զայրունարուշ թուրքեր ընտես, հազարներով փռված գետին, կերավ զանոնք սուրմեր ու դուն ուրախ լուրեր տարիզեիթուն։ Մռնչեցին ինչպես վիշապ ու մեր վրա հարցակեցան, ով հայրենիք, ի հուր, ի բոց, քո համար մեր սիրտ կվարեցան, կարմիր ներկան զորք մեր ու դուն ուրախ լուրեր տարիզեիթուն, ու ծապ զարգին մեր հարց ոսկերք, զի չէ մեռած հայոց կրակ, ու ցնծացին այնչապ զոհեր, զի լուծավ վրեժ հարյան վտակ, խնդաց մասիս մայրիմ, և դուն ուրախ լուրեր տարիզեիթուն։ Վերջին համբույր տամ քեզ, մայրիկ, հատուցանես այն սիրուհ ույս, վերջին անգամ գրկեմ մեր հող, ուր արդ կիչնա մի ծոցն անլույս, խաչ մտնկե վրաս, ու դուն ուրախ լուրեր տարիզեիթուն։ Թաղումն կաջվորդվույն։ Ոչ փող զարգինք, ոչ արձագանք լեռնասույս, սարեի սար չարաշշուկ տարին լուր, ու չերքեցինք ողբոց երկեր սրտահույս, երբ պատանվույն բացինք մռայլ փոսին դուր։ Գիշերական մունջ ստվերներ շուրջ կային, երբ հրացանի կոտովս հող փորեցինք, լուսին միայն դողդոչ շողայր մեր գլխին, սուք էր պատերզ դաշտ, բլուր և երկինք,
պետք չեր դագաղ եւ ոչ ճերմակ պատանքներ, որով գոցվեր ազատորդի զեյթունցին, նա հետ մարտին կարծես հոգնած կու հանգչեր ու վերարկուն կարմիր բավեր յուրանձին։ Անձայն ու կարճ ննջեցելոց մի զրուցեց մեր քաչ տերտերն զինվոր հայոց վաստուծու, գովեծս մահն և սկաջություն յուրորդնեց, թույլ չի տվավ հառաչ մուճիչ անելու։ Բայց երբ գլուխնի բարձ դրին քողաշեն, տեսանք զգեղ ճակտին ու վերքն պայծառ, ով պատանյակ, ասինք ամենքս մեկ բերնեն, վասն հայրենյաց մեռար, դու շատ ապրեցար։ Գնա, զրուցե հայ կազարմից մեծ ոգվոց, որ կան այստեղ ազատ ու քաջ դեռ հայեր, որոնք ի բյուր պատերազմած թեպետ խոց մեջ ամպրոպած ի ժայր կանգուն են կեցեր։ Մեի մալ քամի հանգարց փչեց ցրտաշունչ, լուսնին շողերն եկավ գոցեց մթինամբ, ու մեր սարերն զեր տուրբականք ու անմռունչ սև գլուխնին տնկած դիտեն ապշությամբ, այն ժամ ցուրտ-ցուրտ հող լեցուցինք յուր վրան, խաչ մդրինք, ինչպես յուր մոր պատվեր ետ, ոչ այլ շքեղ արցանագիր, ոչ տապան, զինքն մինակ թողուցինք յուր փառքին հետ։ Գարուն, ոհ, ինչ անուշ և ինչպես զով առավոտուց փչես հովիկ, ծաղկանց վրա գուրգուրալով և մազերուն կուսին փափկիկ, բայց չես հովիկ իմ հայրենյաց, գնա, անցիր սրտեսի բաց, ոհ ինչ աղու և սրտագին ծառոց մեջ են երկես թռչնիկ, սիրո ժամերն ի հանդարին զմայլեցան ի քո ձայնիկ, բայց չես թրչնիկ իմ հայրենյաց, գնա երկես արտեսի բաց, ոհ ինչ մրմունչ անես վտակ, ականակիտ ու հանդարտիկ, հու հայելվույթ մեջ անապակ նային զիրենք վարդն ու աղջիկ, բայց չես վտակ իմ հայրենյաց, գնա հոսես արտեսի բաց, թեպետ թրչնիկն ու հովն հայոց ավերակած շրջին վերա, թեպետ պղտոր վտակն հայոց նոճիներու մեջ կսողա, նոկա հառաչք են հայրենյաց, նոկա չերթան սրտեսի բաց։